շատ դժվար է գտնել հարազատ ոգի։ Մտ կարող ես խոսել օրվա ցանկացած ժամին, մոռանալ ժամացույցի գոյության մասին։ Մտ կարող ես զրուցել անվերջ ու ամեն ինչից։ Կարող ես լիաթոք ծիծաղել առանց պատճառի։ Երբեմն էլ թուլանալ ու մոռանալ ամեն ինչի մասին։ Ի վերջո կարող ես լռել, քաշ գիտակցելով, որ լրությունդ կարդացող կա։ Նա կդառնա քո գորշ օրվա միակ լուսավոր կետը, քո փայլող աչքերի անկում գիշերների պատճառը։ Նրա հետ կարող ես վիճել, բայց երբեք չնեղանալ, որովհետև հարազատ ոգիներն իրար հետ կապված են հավերժական համերաշխությամբ։ Նրա հետ դու կլցվես ու կդատարկվես, և այս ամենի մեջ կա կարևոր մի բան։ Դու էլ պիտի լինես նրա հարազատ ոգին, իսկ եթե արդեն գտել ես նրան, ամուր պայիր, նրան նման երկրորդը էլ չի հանդիպի։